Պարունախոյան, այնպես որ պարունախոյանն էլ գիտի ասել։ Պարունախոյան, խնդրեմ, մենք ուղիղ եթերում ենք։ Բարև ձեզ։ Խնդրեմ, խնդրում եմ ջուրնա, փոխեմ։ Շնորհակալեմ, պարունախոյան, մենք շատ բաների մասին խոսեցինք, թերևս ոստիկանության գործողությունների մասին, ասեմ, որ առաջիններից մեկը, որ տուժել է հենց այդ գործողություններից, հենց առաջին օրը կազմակերպած ակցիայի ժամանակ, երբ փողոցները փակում էին, ոստիկանները ջարդուշուր են արել պարունախոյանի որդուն պատկանող ավտոմեքենայի ապակիները։ Իհարկե ինչ որ բան, բողոք եւ այլն եւ այլն, բայց նկատի ունենալ, թե ովքեր են իշխանության, ինչ հանգուցալություն կարող է ստանալ, պարզ է։ Եվ էլ չեմ ասում, որ երեք չի առաջի օրը հատկապես ոստիկանները բիրտ ուժ էին կիրառում, բացահայտ դեպքերը բաց, այսինքն իրենք վստահ են, որ թուրքական փողերը հավերժ է, թուրքական իշխանությունը հավերժ է, իրենց թիկունքը ամուր է։ Մենք շատ բարդ բանի առջև ենք կանգնած, առաջին անգամ տարածաշրջանում հետ խորհրդային երկրներում փորձ է արվում թուրքական սեռաշեղվածների աղանդավորական, սորոսական, այս այլանդակ հեղափոխության իշխանության եկած այլանդակություններից երկիրը ազատագրել, թեպետ մենք արդեն ունեցել ենք սարսափելի զարորելի կորուստ, իրենք կորցրել 10,000 զոհ, 10,000 հաշմանդամ, Չավուշօղլու և թուրքերի ախորժակը գնալով շատ ավելի մեծացել է, հայտարարեց, որ այլևս թուրքերն են ուզում։ Հիմա գոնե համոզվեցիք, որ պատահական չէ, թե ինչու են հրթիռները ուղղել Արարատի ուղղությամբ, այսինքն իրենց ախորժակը տարածում է մինչև Երևան, դեսկով ասեց, որ Հասան Չարբախ պիտի չմտնեն, օրինակ բան Սայատնովա փողոց, արդեն այս բանի տիրույթից է։ Այսօր մենք ունենք այսպիսի իրավիճակ, այսօր էլ վերջին բան հարվածներից մեկն է ներող ընդդիմության կոչը, հստակ է բոլորը 3-ին եւ 3.5 գալ ֆրանսիական հրապարակ, իշխանությունը շարունակում է, չգիտեմ, վախենալ թե ինչ անել, ասում եմ, որ դեռ բոլոր ուղղություններով ճանապարհները փակել, որ ազգային ժողովը ինչու մոտենա, որտեղ այսօր ազգակործան պատուասը պատրաստվում է գնալ ազգային ժողով, ինչևէ ունենք այս իրավիճակը, պարոն Ախոյան։ Շնորհակալ եմ հրավերքի համար, ինչպես տեսնում եք, տրամադրությունը շատ լավ է, որտեղ հաղթանակը շատ մոտ է, ժողովուրդ ասողոր իմանակ, շատ շուտով մենք թուրքական, ադրբեջանական, ավելի շուտ ադրբեջանական սրտի իշխանության հետ երևի թե կստորագրենք կապիտուլացիա այսօրվա իշխանության, որովհետև այլ ելք չի մնացել։ Ես նոր նայում էի ազգային ժողովում նրանց ելույթները, այն գիտեք, որ ասում են նեղնգած արջը գոռում է, չէ՞, ասեմ, այդ վիճակի մեջ են, հոգեվարքի վիճակի մեջ են, եւ ասենք բազմաթիվ առաջարկներ են անում, կոչեր են անում, մարդու ծիծաղ է գալիս։ Եվ ասենք լավ, այն լակոտ լոկուտները, երեկվա լակոտները, ասենք առանց հասկանալու, նրանք իսկ իրենց ընտանիքի, իրենց ազգի կենսագրությունը չգիտեն, եւ ասենք դարել են ինչ-որ ինչ-ինչ ճանապարհով քաղաքական գործիչներ, պատահական հայտնվել են այդ առզգակործան նավի մեջ, բայց այնտեղ կան, ասենք, գիտեք, մարդիկ, ովքեր որ տարիք ունեն եւ կարծում եմ բավականին քաղաքական գիտելիքներ ունեն, որոնք որ բնականաբար խոսում են այնպիսի թեմաներից, որ օրինակ, տեսեք, 18 թվին Նիկոլը ուղղակի ռադիոտունը գրավեց, ոչ հիմա չեմ ասում, փողոց փակել, բան անել, եսկո մեկո, բայց մտան պետության կողմից պահպանվող թիվ մեկ, ասենք օբյեկտներից մեկը, ռադիոտունը գրավեցին։ Տեսեք, ոստիկանությունը կարող էր մի անգամից առանց որևիցե բանի կրակ բացել, չարեցին։ Այդ հանցագործները, ես կրկնում եմ, հանցագործները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, մեկը դարավ վարչապետ, մեկը մարզպետ, մեկը տարբեր պաշտոններ զբաղեցրեցին, բան։ Հիմա ուզում եմ վարձնամ այդ նույն այսօրվա իրավապահ մարմիններին։ Լսեք, էդի ադաթեր, այս որ մարդիկ դուս են եկել փողոց, հա, փողոց եւ իրենց զայն են բարձրացնում, կամ գոնե փողոց փակելով արտահայտում են իրենց դժգոհությունը այս իշխանություններին, սա բեդատ է։ Իրենց կարելի է, այստեղ չի կարելի։ Այս երբ որ արդարությունից խոսում եք, գոնե ուղեղ ունեցեք։ Գոնե մարդը, երբ որ գիտեք ինչ կա, հորդորում է ուրիշին չծխել, օրինակ, գոնե ինքը պիտի ծխող չլինի։ Հասկանում եք, գնում ես բժշկի, ասում եմ մի ծխի, ինքը սիգարետը վերել է հաջող։ Հասկանում եք, եթե օրինակ, դա վտանգավոր է, չէ՞, դու նույնը դա անում ես, որոնք քեզ կարելի է, նրան չի կարելի։ Մի խոսքով, ինչևից է,
Ես ուրեմն ուզում եմ խոսքս ուղղեմ իրավապահ մարմիններին։ Տղերք, մեղ չեք դուք։ Հենց այդ տեսեք ինչ են ասում ձեզ։ Իհարկե խոսքս ոչ բոլորին է վերաբերում, մեջները իսկապես կան մարդիկ, անունները չեմ տալու, բարձրաստիճան պաշտոնյաներ, ովքեր որ եվրոառացին են լինում, ասում են, արա զզվել ենք այս ամեն ինչից, նույնիսկ ասել են, եփեք ռադանում սրած պրստեք սաղը։ Ոստիկանության մեջ կան տեստղաներ, բայց կան նաև այնպիսի սրիկաներ, որոնց դեմքը հատ-հատ պահվածա։ Ես խոստանում ձեզ, ձեր ընտանիքի առաջ են նվաստացնելու ձեզ, որովհետև դուք այն մարդկանց, ովքեր որ սիրում են իրանց հայրենիքը և հասկանում են ինչ ա կատարում ես մեր պետության հետ, մեր հայրենիքի հետ, գիտեք, դուք նրանց խփում եք, դուք նրանց, գիտեք, պրովոկացիա եք ենթարկում, որպեսզի մի բառել ավել ասի և դա ձեզ առիթա, որպեսզի 7 հոգի գայլային ոհմակով ասեք վրները, դուք տղա չեք, դուք, ես ձեզ ինչ ասեմ, դուք սկի ոստիկան չեք, որտեղ ոստիկանը արժանապատիվ, իսկական ոստիկանը, դուք կարա կազդիվ չլնեք, կարա, բայց արդար պարտավոր եք լնելու, գիտեք, ձեր գործնա լինել արդար, ինչ է կոչում արդարադատություն, չէ, չի կոչում ազնվադատություն, չէ, արդարադատություն, այսինքն դուք չեք հասկանում, որ ձեր պաշտպանած իշխանությունը այսօր հայրենիքը դավաճանել, երեք մի տավար ինձ ասվա բարձրաշյան պաշտոնյա ոստիկան, մենք ծառայում ենք մեր ժողովրդին, լսեք, մի խանգարեք նրանց, ովքեր որ ծառայում են հայրենիքին, այդ ստրկամիտ բան է, թեզը հանեք ձեր մեջի, դուք ժողովրդին ծառայելով որնա, դու ծառայի հայրենիքին, ինչա, որովիցը մեկը մարդ հասպանում, հա, իշոր անշնոր բանան, ենտեղ հավաքվածները բոլոր արժանապատիվ մարդիկ են։ Դուք ասում եք խաղաղություն են, չէ՞ բերում խաղաղության թեստ, տեսեք ինչ պատասխանա տվել Ալիևը։ Կներեք, էլի, դուք թուլացնում եք այն տղերքին, ովքեր որ իսկապես կռվող են, դուք պաշտպանում եք գոմիկներին, մեզ դատում եք, գործ եք արուցում գոմիկների համար, որոնք որ կանգնում ասում են Ղարաբաղցիները հայ չեն և մեզ պետք չի Ղարաբաղը։ Տեսեք, իմ վրա քրեական գործ եք արուցում, լեկտիաբար ասում եք բան, բռնության կոչ, մարդը, ես ուզում եմ հարց տամ միածես, ինչ կանեին Ռուսաստանի այն քաղաքացուն, որը որ կասեր, օրինակ Կուրիլյան կղզիները կամ Ղրիմը մերը չի, դա Ուկրաինանը, գիտեք ինչ, եթե բանը հաստի դադարան, այդ մարդը պետք է երջանիկ լինի, սատկաստ են ուղակի, ինչ ա լինում այն մարդու հետ, օրինակ անգլիացին, կանգնի ասի, որ են հարավ-ամերիկյան կղզիները մերը չեն, կամ ամերիկացին ասի, օրինակ, բանը, Կուրիլյան կղզիները մերը չեն, գիտեք ինչ կանեն, դրա ու իզտոսը կկորի, մարդը, ես հայվանը, ընդվոր մեզ պատման միր զուգը, հայվանը կանգնում ասում ասես, բան, մենք գելում ենք, մի հատ էլ ասենք նենց մեծավարի ապտակ էր տվել մեր Գրիգորը, նրա վրա առանցին քրեական գործ, իմ վրա բռնության կոչ էր առանցին քրեական գործ, այսա ձեր արդարությունը, բթասիմ չունեք, արա, մի հատ էլ բռնեք այդ գալուբոյի այդ սրիկաներին, տարեք ասեք, արա, այ շան ծնունդ, դու այ բռնության կոչը դու ես անում, արա, դու ես ազգի մեջ պառակտում մցնում, այսա ձեր արդարությունը, տղերք, հլը մի հատ ոստիկաններ մի հատ սթափվեք, արա, չէ որ դու են էլ բարձր, ուրեմն, սերունդը, մեծ սերունդը, ժողովուրդ նախկին ոստիկանը և փողոցներ ավարտում, և ոստիկանական համակարգը, և ավելի օպերատիվ էին գործում, այսօրվա ոստիկանների քիչ ամենում մանիկյուր կսեն, արա այս երիտասարդները, հատկապես են շանպես բուլտերերի հոգեբանությամբ, որ ասում են ֆաս, նրան մինչև գլխից չեն խփում, նա իր ֆաս հրամանը չի դադարեցնում, գիտեք, շատ-շատ են հարցրել, մի հատ մի բան ասելուց առաջ, արա ազգային ժողովի հետ ինչ եք հավաքված այդ աղլի ախորի կենդանիներ, մի հատ հլը արդարամ, խոսում եք արդարությունից, արա մանիպուլացիաներով, բաներով, հլը մի հատ տեսեք դուք ոնց եք եկել իշխանության, նույն ճանապարհով ինչ որ դուք եք արել, հիմա ժողովուրդը ձեզ կարելի ա, սրա չի կարելի, չեք ամաչում դուք, արա, ես գիտես ուղղակի ապշած եմ, էլի, որ ասենք մարդը այդքան ինքնասիրություն չունի, գոնե իր խղճի մեջ, չէ, իր հոգու մեջ մի բան ասելուց առաջ հլը մի հատ հիշի, արա, ժողովուրդը չթքեն երեստերին, սա ամբողջ ազգը թքում է երեստերին, հլը մի հատ եկեք մեր հետ քայլեք, եկեք, ես պատգամավոր չեմ, ցանկացած պատգամավորի, թե
Negasem amutis. Toca duzgan povos, tese cum mereți ne tăcheliu. Ես ռուստա եմ սա ասում։ Չէ, դու մարդ ինքը ժողովրդական մարդ է, ասում էր, «Էй, ժողովրդի մանդատ, չգիտեմ, պողպատյա մանդատ»։ Ասում էր, «Ժողովրդը եթե չուզենա, ես կգնամ բան»։ Ա, ամոթ ձեզ, ամոթ։ Չէ, 30 հոգով դուրս արին ժողովրդի մեջ, չէ՞, պարոն Զաքարյան։ Օրինակ ինչ եք ասում, կստացվի իր ամոթ, 30 հոգով։ Չի կարողանալու, սկի, ասեմ, 3000 հոգով էլ դուրս գալու, չի։ Չի կարողանալու։ Ամոթ ճորը ժողովրդի մեջ է։ Չի կարողանալու։ Չգիտեմ ինչ են, հա ժողովրդի մեջ են։ Այնքան վախեցած են, որ տվեցին խղճղի աղջկան, երիտասարդ աղջկան գցեցին մեքենայի տակ։ Դա վախերի դրսևորում է։ Դա, այո, բնականաբար միայն արյուն, միայն, ասենք, մահ հայրենիքի կործանում բերող իշխանություն է այս իշխանությունը։ Ժողովուրդ, Աստված ձեզ սիրեց այսօրվա իշխանությանն է մա։ Սով, խաղատներ, թալան, թմրադեղեր, ասեք դրա մասին։ Այսօր սա միայն, ճիշտ ասեց պարոն Զաքարյան, սա տեսակի կռիվ է։ Տեսա գալիս է մի տեսակ, որ հայրենիք չունի, գալիս է մի տեսակ, որ հանձնի, մյուս տեսակին կեսին մորթեցին, կեսին էլ ստիպում են, որ արտագաղթի, կամ կեսին էլ տանում են դրա, չգիտեմ ինչի վերան։ Այսա իրանք, այս եկել են ոչ հիմնարար, ոչ չեն հասկանում, պարզ բացատրեք, ինչա տեղի ունենում, ոչ թե իշխանություն, դա լավ է իշխանության հարց է, հիմար է ինչ-որ մեկը, որ ասում է, մենք իշխանություն չենք ուզում, եթե եկել են ուժեր, իհարկե պետք է իշխանություն վերցնեն, բա որ իշխանություն չվերցնեն, բանակը ո՞նց են վերականգնելու, Թուրքի ո՞նց են կանգնեցնելու, տնտեսությունը ո՞նց են զարգացնելու, այդ ինչ, իրենց էլ եմ ասում, այդ ինչ հիմար թեզերա, մենք իշխանություն չենք ուզում, իհարկե պետք է իշխանություն ուզենան, բա ինչա իշխանությունը պետք է մնա փողոցի դերած թափթփուր բոմժերին։ Անժելա ջան, անգրագետ տագետ, աշխարհի տերերը, աշխարհի տերերը, ուրեմն նոր, գիտեք, ուղի են ընտրել և ստեղծում են նոր մարդ, ատոմային մարդ։ Ինչ է նշանակում ատոմային մարդ։ Մարդ, որը չի ունենալու ոչ հայրենիք, ոչ ընտանիք, ոչ ազգություն։ Եվ այդ մարդիկ բացի իրանց փողերից ու մեկ էլ իրանց кайֆերից, իրանց բան չի հետար։ Հիմա դուք տեսեք, աշխիկների 99%-ը ոչ հայրենիքս ո՞րն է։ Հիմա տեսեք, ինչ հայրենի ընտանիք, այդ ինչ բաներ։ Հիմա հայրենիք, այդ աշխարհի տերերը մեծ ֆինանսներ են մտցնում իրենց, ասենք, այդ լագերներում, որտեղ որ բուծում են դրա, ասենք, այն տարածող կենթանիներին։ Հիմա տեսեք, մեր կառավարության, ուրեմն 70%-ը, այսօր 80%-ը պաշտոն զբաղեցնողների, ամեն մեկը իր կրթությունը ստացել է այդ բուծարաններից որևիցե մի տեղում։ Մարդը այսօր Թուրքիայում կրթություն է ստացել, եկել գնացել է դարել է բանակցում։ Մարդը եսի միջ որտեղից ինչ է սնվել։ Հո երկրի արդյոք նախարարը, եթե մարդը անգամ 10 րոպե համաձայնել է դառնալ Թուրքի գործակալ, ուրեմն ինքը այլասերված է։ Իր միտքը, իր ուղեղը այլասերված է, քո արտգործնախարարը ինչ որ մի կյանքի հատվածում համաձայնել է լինել Թուրքի գործակալ, չէ՞։ Այո։ Ինչի մասին է բանը։ Ասում են դրա մասին։ Այսինքն չեն ասում դրա մասին, մարդը բացայտ խոսեց, ասեց, ձեր արտգործնախարարը եղել է Թուրքի գործ, ուրիշ բան, հետո կրկնակի գործակալ դարձել, չգիտեմ ի՞նչ է դարձել։ Այս մարդը եղել է Թուրքի գործակալ։ Գիտեք, եւ այս տիպի կառավարությունը որովիցե բան վստահելը, մենք արդեն տեսանք, ժողովուրդ, մենք գնում ենք դեպի անդուն։ Երբեք ստամոքսը չի կարելի փոխել։ Իհարկե, ես չեմ ասում, նախկինում էլ շատ վատ բաներ կային, բայց խոսքը դրանում չէ, ունենք ուժեղ հայրենիք, պաշտպանված հայրենիք, Արցախ ունենք։ Այսօր գնում են, փոխում են, գիտեք, փոխում են ստամոքսը, յեմը, հասկանում եք, այդ կերակուրը փոխում են ազգային արժեքների հետ, փոխում են հայրենիքի սահմանների հետ։ Տեսեք, պարոն Ախոյան, հիմա այս բթամիկների խաբելը խաղաղության թեզով պատասխանում է։ Իդեպ, ես ոնց որ քիչ առաջ ասեցի, որ Խաչատուր Սյուքյասյանի պատասխանը շատ կոնկրետ տվեց Չաուշօղլին, այս նշանով, ինձ ոնց են անել սատանաները, այդ նշանով որ պատասխան, այսինքն ինքը մի անգամից, էլի պորտկած, իր նկարագիրն է դա, ոչնչացնելու ենք ձեզ, եթե կեսին ոչնչացեն, մնացածներ գալու ենք, ու ինքը ինչ հրճվանքով էր պատասխանում։ Հիմա տեսեք, այս ազգակործան պատուհասին է պատասխանել է Ալիևը, ի՞նչ ասում, բայց երբ գործ ունենք, էլի արփեցով ծաղրացույցն է, դա էլ պատասխան չտվեց այս այլանդակությունը, մենք որ բառենք ասում, ոստիկանությունը շտապում է, բայց որ Ալիևը չգիտես ինչի, Ալիևը ասում է, մենք Ալիևի բերանով ենք ասում, ծաղրացու դրա պատասխանը չկա, բայց երբ գործ ունենք մեզ ուղեկցող հետևակները, տեսեք ի՞նչ ասում, բայց ինչպես կարելի է խաղություն կնքել, Ալիևն է ասում, լսում եք, ես բթամիկների համար նորից եմ կարդում, բայց ինչպես կարելի է խաղություն կնքել ագրեսորի հետ,
Meza hamarum agresor. Vor zaftele mer hogere, menk 17 tari portsel en dran hastele, hamozvel en gor hnaravor che. Heto menk tesank hetevialo, vorkan shat en portsum khagutyan hastel, aynkan tshnamanakan e darnum agresor Hayastanan arten sksel e sparnal nor paterazmov. Urem aysk e vor menk uzum enk mer sahmanere pahel, menk agresor e sparnalika da. Nranq kam vor geriner enk uzum kam chigen, nranq asum en Qarabagh e Hayastan e. Isk hima asum en Qarabagh e Azerbaijan e. Lav lesetsik, aysinkan ink'e gtel a, berel en kam mez հրանցրել են իրանց որդուն, չի գիտեմ ինչ, եւ ասում են վերջապես, այսինքն մենք ունենք այստեղ մեկը, որ ասում է Ղարաբաղը Ադրբեջանի։ Իհարկե։ Մեզ անգամ պատասխանել են պետք չի, էլի, Ալիևը, Չաուշօղլին, իրանք անկեղծ, շատ անկեղծ ամեն ինչ ասում են։ Եվ մի ուրիշ կարևոր բան, ես կուզենա չի գիտեմ, գամաձայնեք թե չէ, պետք չի սեփականաշնորել այս շարժում եւ հատուկ Այո, խոսք ասել հայ ղեկավարական դաշնակցանը, որ դուք, եթե ձեզ թվում է Իշխան Սաղաթելյան, ինձ արես նեղանում է, թե ինչ եմ ես այդպես ասում, որտեղ ես ասել իմ տարբերություն չկա։ Եթե ինչ մտածում եմ, դա ասում, ինչպես պատկերացնում եմ, ես դա փոխանցում եմ, ասում եմ, որևէ մեկի հետ կապված խնդրի չունեմ, ոչ է վախ ունեմ։ Իշխան Սաղաթելյան, եթե ձեզ թվում է, որ եթե Շարմազանովը խոսեց, ինքը, չգիտեմ, մերժված է սա, այն, ես քեզ վստահեցնում եմ կամ ձեզ Քանի որպես հարաբերություն է, կարող եմ դուրել խոսել։ Վստահեցնում եմ, որ նույնչափ մարդիկ էլ մասկաց վրա ազդում ես դու, բայց նաև գնահատում են, որ կեցեք դուք ինչ որ շարժում եք սկսել։ Բայց դուք նաև պետք է գիտակցեք, որ այս շարժումը թափ առնում, որտեղ այդտեղ է երկրորդ նախագահը, որտեղ այդտեղ եկել երրորդ նախագահը, որտեղ բազմաթիվ մարդիկ են եկել, բազմաթիվ մտավորականներ։ Շարժում պետք չի սեփականաշնորել, եւ եթե պետք է, եթե այսօր ֆերմերը ասելիք ունի, դուք պիտի իրեն խոսք տաք։ Եթե այսօր ծնողը ասելիք ունի, դուք պիտի իրեն խոսք տաք։ Եթե այսօր մակավարժը ասելիք ունի, պիտի իրեն խոսք տաք։ Ես ձեզ խոսք տանում եմ, կստանաք ինչ ուզում եք, չգիտեմ ինչ, բայց ես հավատում եմ ձեր անկեղծությանը, բայց ուզում եմ, որ գոնե այս փուլում մոռանալ, չասել մենք սա-սա, ով որ ում մեջ պորտկում կա, ցավ կա, ասելիկա հնարավորություն տվեք, թող արտահայտվեն, ոչ մեկ այդ ամբյոնը չի խլի, ոչ մեկ ես լսապողը, խուսապողը ձեր ձեռքից չի խլի։ Այնպես որ սա հատուկ, ես այսօր ողջ օրվա ընթացքում հատուկ ձեր համար սա կրկնելու եմ, ձեր ոչը մենք էլի բանը։ Հա, հիմա ասեմ այդ առիթով մի բան ասեմ, ուրեմն հիմա գործը ինչի առաջ գնում, որտեվ կարծում եմ, որ շատ լավ գործում են, իհարկե այդ մասնավոր բաների մասին չեմ ուզում խոսել, որովհետև իսկապես այնտեղ հարթակը պետք է լինի ազատ, դե բնականաբար ամեն մեկին չի, որ պիտի դրամադրեն, որովհետև շատ, ասենք, պատական մարդիկ էլ շատ, ասենք, այնպիսի արտահայտություններ կարող են անել, որը որ վնասի շարժմանը, խոսքը դրա մասին չի, բայց համենայն դեպս գործի հաջողությունը հիմա որ գնում այդ վեկտորը, այդ դրական վեկտորը գնում առաջ, բոլորը գործում են, այո, այսօր այդ առանցքի շուրջ ես շատերի հետ եմ խոսել, ասում ժողովուրդ սիրում է, չեք սիրում, ընդունում է, չեք ընդունում, նույնիսկ մի անգամ մեկը եկավ ինձ ասում է Վանեցյան ինչ է չարվել, հասկանու՞մ եք, ես ուղղակի ապշած եմ, էլի, այդ մարդուն էլ այդ դուրս եկել, որտեղ զինվորական շալվար էր ակել, ասիկ ինչ կա դրա մեջ, ասիկ եթե մենք ընկնենք այդ բաների հետևից, կարևորը գործը շատ լավ առաջ է գնում, մենք տեսնում ենք այդ դրական ամենակարևոր բանը, հիմա խոսենք վախերից, ուրեմն ժողովուրդ, նայեք ասեմ, վախենալու ոչինչ չկա, ոչինչ չկա, օրը եղել 3 անգամ բերման են ենթարկվել, պրոբլեմ չկա, ոչ մի բան, ուղղակի այդ մի 3 ժամը ասենք տա, ճակ գնում նստում, գրում ջնջումս, թողնում գալիս ես, այստեղ ասոն Աղիկյանը, որ մեծ փորձ ունի բռնվելու, էլի, հա, որը մի ժամանակ էլի օրը մի քանի անգամ բերման էր ենթարկվում, հիմա ես ձեզ ասեմ, գալու է մի պահ, մի փոքրիկ էլ թափ տանք, գալու է մի պահ, տեսեք ոնց է փլվելու սրանց այս թվացյալ այդ բաները, այսինքն փլված է, վախի դրսևորումներ տեսնում ենք ազգային ժողովում, այսքան բան կոչ եմ անում, ժոր թողեք, ամեն ինչ թողեք, այսօր եկեք, ուրեմն Ֆրանսիայի հրապարակ, երբ որ 4 տարի առաջ բղավում էինք, ասում էինք թուրքական հեղափոխություն աղել, այս տականքները եկել են երկիր տալու, չէինք հավատում, պարտադի պիտի եռաբլուր լիներ, որ նոր հավատայք հայրենիքին, մենք դրա մասին պատերազմից առաջ էլ ենք խոսում, էլի ուշ չի, այս կտորը կարելի է պահել, դուրս եկեք, ոչ մի այդ պահել, ազատագրել նաև այն ատվածները, սամանը բերել, ասենք, կոնկրետ այն իրավիճակին, որը որ կա, ասենք, պետական գրանցումներ։ Շնորհակալ եմ, պարոն Ախոյան, ես էլ եմ շնորհակալ։